Հարգելի հայրենագիտներ, անցող շաբաթը քննարկումներով լի էր մերձավոր արևելքի մեջ տիրող իրավիճակին շուրջ։ Շարունակվող լարվածություն եւ անորոշ զարգացումները կշարունակեն մտահոգել դարաշրջանի ժողովուրդները, հիշեցնելով խաղաղության եւ գայունության հրադապ անհրաժեշտությունը։ Միևնույն ժամանակ կմոտենա ապրիլ ամիսը, հայ ազգի համար խորիմաստ եւ հիշադակի շրջանը, երբ կմշակվի նոր նախաձեռնություններ եւ ծրագիրներ, արժեվորելու մեր պատմական հիշողությունը եւ ամրապնդելու մեր ազգային բանջարդիրությունը։ Այս բոլորին զուգահեռ անցող շաբաթը նաև առանձնահատուկ էր Արևմտյան Հայաստանի Հանրապետության համար, քանի որ մարտ 21-ին թիմավորեցինք Վերածնունդի խորհրդանի շնորհդարին, զոր մենք ավանդաբար կնշենք մարտ ամսուն։ Ասիգահին ավանդություն մնե, որ կպահպանվի նաև մերձավոր արևելքի բազմաթիվ երկիրներու մեջ եւ կմիավորե ժողովուրդներ տարբեր մշակույթներով եւ ավանդություններով։ Անիկա կխորհրդանշե բնության վերազարթոնքը, նոր սկիզբի հավատքը եւ մարդու ներքին վերածնունդը։ Միևնույն ժամանակ այս տոնը կդառնա հավաքական ինքնագիտակցության վերականգնման բահ, ուժեղացնելով մեր գաբը անցյալի եւ ապագայի միջև։ Ինչպես կնշե Տիկին Լիդիա Մարկոսյան, այս օրը առիթ մնե վերամիավորվելու, մենք մեզ վերագտնելու եւ շարունակելու մեր հինավուրց ավանդությունները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը կշարունակե իր հաստատուն ուղին, հենված մեր պատմության, արժեքներուն եւ հավաքական կամքին վրա, նպատակ ունենալով ամրապնդել մեր իրավունքներու պաշտպանությունը եւ խորացնել մեր ազգային ինքնության գիտակցությունը։ Մեր պայքարը կմիտի ոչ միայն գոյատևման, այլև արդարության վերականգնման, պատմական իրավունքներու լիարժեք վերականգնման եւ մեր ազգային պահանջներու արդար եւ անշրջելի հաղթանակի կերտման։ Այս ուղին կպահանջի համբերություն, միասնականություն եւ անսասան հավատք մեր ուժերուն հանդեպ, որպեսզի գարենանք արժանապատիվ կերպով փոխանցել մեր ժառանգությունը գալիք սերունդներուն։ Շնորհակալություն։